Սիրելի կանայք եւ աղջիկներ, շնորհավորում եմ այս գեղեցիկ միամսյա եկապակցությամբ։ Պատահական չէ, որ մարտի 8-ը եւ ապրիլի 7-ը սիրելի տոններ են բոլորիս համար։ Պատահական չէ նաեւ, որ այդ երկու գեղեցիկ առիթները իրար կապող ողջ ամիսը նվիրված է ամենալուսավոր ու ամենաթանկ էակներին՝ մեր տատիկներին, մայրերին եւ քույրերին։ Հենց ձեր շնորհիվ է, որ յուրաքանչյուր հայ ընտանիքում կա ուրախություն եւ ներդաշնակություն, խաղաղություն ու սեր, որն էլ ստիպում է գնահատել մեր կյանքի ամեն օրը։ Թերթելով մեր պատմության էջերը, մենք կարող ենք բազմ թիվ հետևություններ անել եւ եւս մեկ անգամ բարձրաձայնել այն պարզ ճշմարտությունը, որ հայ կինը ամենադժվար պահերին եղել է վստահելի հենարան, սեփական կյանքը զոհաբերելու պատրաստ հայրենասեր ու այդ ամենի հետ մշտապես կարողացել է իր ուսերին կրել ընտանիքի հոգսերը։ Գուցե ժամանակները շատ բան են փոխել, բայց միևնույնն է, այսօր էլ հայ կանայք անցնում են բազմաթիվ դժվարությունների միջով, եւ որ ամենակարևորն է, դաստիարակում են այն երեխաներին, ովքեր մեր վաղվա օրն են։ Ուստի շնորհակալ ենք ձեզ, գեղեցիկ սեռի հարգելի ներկայացուցիչներ, եղեք առողջ ու երջանիկ, շրջապատված սիրելիներով։ Մաղթում եմ ամենալավը, այն ինչ ցանկանում են ձեր ամուսինները, եղբայրները, ծնողներն ու մնացած սիրելիները, եւս մեկ անգամ շնորհավոր կանանց միամսյակ։ Գազպրոմ Արմենիայի լոհու մասնաճյուղի տնօրեն Վարդան Բաղդասարյան։ Ընտանիք, անձնական երջանկություն, ընկերներ, վերջապես սերունդներ ու աշխատանքային կենսագրություն։ Թերևս կյանքը այս ամենի մեջ է։ Եվ քիչ են այն մարդիկ, ովքեր գիտակցաբար նշված արժեքներից որևէ մեկը զոհաբերում են հանուն այլ արժեքավորի, հանուն ուրիշի արժեքավորը պահպանելու։ Այսօրվա հերոսուհին այդ բացառիկներից է, գեղեցիկ սեռի ներկայացուցիչ, ով միանգամից մատնում է իր բարությունը, առատաձեռնությունն ու իրեն առհասարակ։ Մատնում է, որ երջանիկ է մի ուրիշ երջանկությամբ, մի երջանկությամբ, որը հասանելի է բացառիկների, հասանելի է մեծ սրտերի, մեծ մարդկանց։ Ցանկացած դժբախտություն մարդկային յուրաքանչյուր կորուստ չի կարող իր ազդեցությունը չունենալ մեկ այլ մահկանացուի վրա։ Կյանքը մարդուց սովորաբար ինչ-որ մի օր խլում է թանկ մի բան, մի գոյություն, որը ոչինչով չի փոխարինվում երբեք։ Ու այս շղթական բառը երբեք դառնում է անտանելի մի արգելք, որ հիշեցնում է, որ այո, որքան էլ ծանր է, դու այդ թանկին երբեք չես տեսնելու։ Ռոզա Հարությունյանը սիրելի թանկ եղբոր այլևս չի տեսնելու։ Օրվա հերոսուհու մասին տեսանյութում գուցե այս մասին չխոսեինք, բայց հարցի ապա նաև եղբոր մահը շատ բան փոխեց Հարությունյանի կյանքում։ Երեխաներին պետք էր մեծացնել, մայրաբար, ինչպես Անուշիկ քույրիկ, ինչպես Սեփականը։ Զոհաբերելով սեփական անձնական կյանքը, Ռոզա Հարությունյանը սկսում է երջանկանալ եղբոր մասնիկներով, այն երեխաներով, ովքեր այսօր շրջապատում են նրան։ Թե իրեն չհիշես, կհիշի միշտ նա քեզ, դժողա քո ճամփին, բախտիդ ջինջ աստղի պես, բնությամբ իր բարի հույսի թև քեզ կտա, քո բոլոր պահերին դու նրան հավատա։ Անսահման բարություն, վաղորդյան թարմություն, մաքրություն աղբյուրի Անուշիկ իմ քույրի, մաքրություն աղբյուրի Մաքրություն աղբյուրի Անուշիկ իմ քույրի։ Ու որքան էլ դժվար է չհուզվել ու շրջանցել հերոսուհու անձնական անկյունը, հիմա նրա աշխատանքային տարիների մասին։ Մոտ կես դար Ռոզա Հարությունյանը աշխատել է Գազպրոմ Արմենիայի լոռու մասնաճյուղում։ Վերջինս ներկայումս վաստակած հանգստի է անցել, բայց մինչ օրս գնահատվում է գործընկերների ու տնօրինության կողմից։ Ու անասելի սիրված է, պատմում է, որ հանգստի անցնելու օրը մոտեցել է տնօրենին ու շնորհակալություն հայտնել երկար տարիներ միասին աշխատելու համար։ Վերջինս զարմացել է, թոշակի համապատասխան տարիքի, բայց աշխատունակ մարդիկ սովորաբար շատ դժգոհ են հեռանում։ Պարզվում է, այս իմաստով նա բացառություն է եղել, աշխատանքից հեռացել է, բայց գործընկերներից երբեք։ Զանգում եմ, միշտ խոսում եմ իրենց հետ, շնորհավորելի դեպքում շնորհավորում ենք, մարտի 8-ին կանչում ենք, գնում եմ, գազավիկի օրվա, արդիվ
կանչում են, գնում եմ էլի։ Ուբշեմ, ամեն մի արարության ժամանակ իրանք անտեղ չեն լինում։ Հիմա արդեն կանանց տոների մասին ու նախ շնորհավորանք այս նախագծի ամենաբարի կնոջից։ Բոլոր հայ կանանց ցանկանում եմ առողջություն ամենաառաջինը, երջանկություն իրանց ընտանիքում, ոնց են ասում, լավ լինեն իրենց երեխաների հետ, իրենց ամուսինների հետ, մի խոսքով ցանկանում եմ ամենալավը իրանց համար։ Հետո շնորհավորանք նաև Դիանա Մարտիրոսյանից նախաձեռնությամբ վերջինիս ղեկավարած Տրոյա Կրեդոյի աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում Ռոզա Հարությունյանին բաժին է հասնում համերգների կազմակերպիչ Ռաիսա Հովակիմյանի կողմից տրամադրված նվերը՝ համերգի 2 տոմս։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 18-րդ օրը, առջևում է ևս 12 օր ու նույնքան անակնկալ։ Ավելական մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Մի ավելական, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ։ Ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։ Ստատ Ֆարմադենտը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր